Բարի օր, դուք դիտում եք Մոամբան Հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անջելա Սարոյանը։ Վրաստանի խորհրդարանի նախագահն իր սոցիալական էջում անդրադարձել է Վրաստանին վերաբերող Եվրոխորհրդարանի ընդունած բանաձևին։ Շալբա Պապուաշվիլին գրում է, որ Եվրոպական ժողովրդական կուսակցության կողմից Եվրոխորհրդարանի բանաձևի նախագծում ներառված նման գրառումները հստակ ցույց են տալիս, թե որքան թերի է այս բանաձևը և որքանով է այն իրականությունից դուրս։ Ինչպես նշում է խորհրդարանի նախագահը, Աբխազիայի շրջանն անկախ պետություն անվանելն այնքանով սուտ է, ինչպես թափանցիկության մասին օրինագիծն անվանել ռուսական օրենք կամ դավաճանել ժողովրդավարական զարգացման ձգտումը։ Հեղինակության հետ խաղալու փոխարեն Եվրախորհրդարանի գործընկերներին և Վրաստանի ինդդիմությանը խորհուրդ կտամ խոսել փաստերով։ Նաև կցանկանայի, որ նրանք այդ էներգիան ծախսեն Ռուսաստանի կողմից Աբխազիայի և Ցխինվալիի շրջանները Եվրամիության կողմից բռնագրաված ճանաչելու համար, գրել է Շալվա Պապուաշվիլին։ Ընդդիմությունը կիսում է աղմուկոտ բանաձևի բովանդակությունը և Իվանիշվիլու նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու պահանջը։ Իսկ իշխող թիմը փաստաթուղթը պատասխանում է հակամեղադրանքով։ Վրացական երազանքից նշում են, որ բանաձևի տեքստում կեղծ փաստեր կան, ինչն էլ փաստաթուղթը դարձնում է անվստահելի։ Հիշեցնենք, որ երեք Եվրախորհրդարանն ընդունել է Վրաստանին վերաբերող բանաձև և որի բոլոր փոփոխությունները ևս ընդունվել է երեք։ Փաստաթղթի համաձայն Եվրախորհրդարանի պատգամավորները կոչ են անում Եվրահանձնաժողովին դիտարկել Բիդինա Իվանիշվիլու դեմ անձնական պատժամիջոցներ կիրառելու հարցը, քանի որ նա գործում է ընդդեմ վրաց ժողովրդի շահերի։ Բացի այդ, պահանջել են գնահատել վիզաների ազատականացման գործընթացները վրա, ինչ ազդեցություն կունենա արտաքին ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը։ Վրաստանի կառավարության պարտականությունն է միտումնավոր չխոչընդոտել երկրի ուղին դեպի եվրոպական ապագա։ Այս մասին կարդում ենք Գերմանիայի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Վրաստանում ամեն երեկո մարդիկ բողոքի ցույցեր են կազմակերպում, պաշտպանելու խոսքի ազատությունը և ակտիվ քաղաքացիական հասարակության գործունեությունը։ Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակը պատմական հնարավորություն է։ Վրաստանի կառավարության պարտականությունն է նպատակա ուղված չխոչընդոտել երկրի ուղին դեպի եվրոպական ապագա, ասված է Գերմանիայի արտաքին գերատեսչության հայտարարության մեջ։ Այս օրինագծի բովանդակությունը աներևակայելի անհանգստացնող է։ Կարծում եմ, որ նման օրենսդրությունն անհամատեղելի է Եվրամիության նպատակների հետ։ Այս մասին օտար երկրի ազդեցության թափանցիկության մասին օրինագծին նվիրված ճեպազրույցի ժամանակ ասել է ԱՄՆ պետ քարտուղարության խոսնակի տեղակալ Վեդանտ Պատելը։ Նրան հարցն ուղել է լրագրող Ռուսա Շալյան. Արդյոք կոնգրեսի համար քննարկման առարկա կդառնա Եվրախորհրդարանի բանաձևը։ Նմանատիպ օրինագծեր տեսնում ենք Կրեմլում և աշխարհի մյուս երկրներում, որտեղ օտնձգությունների են ենթարկվում լրատվամիջոցները, օտնձգությունների են ենթարկվում քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, ի պատասխան ասել է Վեդանտ Պատելը։ Վրաստանի խորհրդանի շենքի դիմաց ընդդեմ արտաքին ազդեցության թափանցիկության մասին օրինագծի բողոքի ցույցի երթն ավարտվել է ուշ գիշերին։ Հանրահավաքի մասնակիցները պահանջում են հետ կանչել վրացական երազանքի կողմից կրկին նախաձեռնած աղմկահարույց օրինագիծը։ Հավաքվածները նախորդ դիր մարմնից տեղափոխվել են արտաքին գործերի նախարարություն, ապա կառավարության վարչության շենք, ինչից հետո էլ փակել են Ռուսաբելի պողոտայի երթևեկությունները։ Մասնակիցներին զգուշացվել է, որ ճանապարհն արհեստականորեն փակելու դեպքում կազմակերպիչները կտուգանվեն 5000, իսկ հանրահավաքի մասնակիցները 500 լարի չափով։ Հերթական բողոքի ցույցը տեղի կունենա այսօր կրկին խորհրդարանի շենքի դիմաց։ Եվ վերջում ֆինանսների նախարարության քնչական ծառայությունը կեղծ թղթադրամներ իրացնելու փաստով ձերբակալել է մեկ անձի։ Հետաքննությունը պարզել է, որ Թբիլիսիում նյութական օգուտ ստանալու համար մեղադրյալն իրացրել է 21400 դոլարի կեղծ 100 դոլարանոց և 600 դոլարանոց թղթադրամներ։ Հետաքննությունն ամբողջությամբ արգրավվել է կեղծ գումարը։ Հարենցագործությունը նախատեսում է 7-ից 10 տարի ժամկետով ազատազրկում։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։